այս կոլաբորացիան TikTok-ում մեծ տարածում կգտնի, ցելա գցեք 4-ով, տեսնենք ոնց էք թիմերի բաժանվում։ Դեվիկը մոնոլոգ Անին եւ Ռաֆա, ոնց որ իսկապես պայմանավորված լիներ։ Չինգո արեք հասկանանք, որ թիմն է առաջինը սկսելու։ Բայց։ Ես միշտ կրվում եմ։ Գրի, գրի։ Մեկից։ Այո։ Եվ այսպես առաջին թեման՝ հայկական բակային խաղեր։ Հալամուլա։ Հալամուլա։ Անուն գորոցի։ Անուն գորոցի։ Քարկտիկ։ Քարկտիկ։ 7 քար։ Ուհ։ Բախկվոցի։ Ուհ։ Լյագուշկա։ Բեռնոցի։ Գրեթե բոլորը հալամուլա եք ասում տարբեր ձևերով։ Սաղ բախկվոցի։ Բադերի որսորդ։ Կարմիր վսկապ։ Դու դիմեցի՞ ես։ Հա, ես դիմեցի։ Կարմիր վսկապ։ Կարմիր վսկապը ինչ է։ Դու պրոստը հորինում ես։ Կա այդպես խաղ։ Օքեյ, լավ։ Խաղա։ Խաղա։ Բացի դրանից ենք խաղում, որ հավատա։ Okay, հավատում ենք վերջում կասես։ Ասեք։ Խաղ ասեք։ Խաղ։ Պարկա էշ մլիցա։ Ստուվակո վերջի վիդեոից հետո մամը չարժեր էս բաները ասեք։ Գյումրվա խաղ։